մնացել։ Իսկ երկնային ղեկավարների մակարդակով հանդիպում նախատեսում է եւ որ Նայք, սա էլ մի հարց է, որը պարբերաբար քննարկում է, չեմ կարող ասել, որ այդպիսի քննարկում չկա, կա այդպիսի քննարկում, բայց դեռևս որևէ վերջնական որոշում չկա, աշխատում ենք, երբ որ վերջնական համաձայնություն լինի, կարծում եմ կհրապարակենք այս մասին։ Բայց բոլորից երկրորդ հարցը վերցնեմ ու Պարոն Գրիգորյան, տեղեկություն կա, որ ոչ հրապարակային իհարկե, բայց նաև դեք Հաջիևի հետ բանակցություններ անցկացնում եւ հնարավոր է այդ բանակցությունների ընթացքում օրինակ խոսվում է նաև քարտեզների, որպես հիմք քարտեզները դնելու Հայաստան արմատի հռչակագրով սահմանազատում իրականացնելու եւ ԽՍՀՄ վերջին քարտեզների մասին է խոսվում, բայց անգործ նախարարը վերջին անգամ ասել էր, որ դրանք դեռ քննարկումների փուլում են, որպես այդ քարտեզները դրվեն սահմանազատման հիմքում։ Հաջողվել է հասնել այդպիսի համաձայնության հայկական կողմի համար, դա ինչքան հաստատ նոր հայտարարություններից շատ այսպես կարևոր է, որպեսզի սկզբունքային է, եւ այդ հանդիպումներից ինչ կարող եք ասել, ես ինչքան տեղյակ եմ, բայց չի ստացվել, չէ՞, Ադրբեջանից նոր հայկական կողմում բարի ուղարկել է, չի ստացվել։ Նոր նշեցի, որ պատասխան ստացել ենք, պատասխան ստացել ենք։ Պատասխանի մասով, քանի որ սպասվում է արտգործ նախարարների հանդիպումը, այդ հանդիպումն էլ առիթ կդառնա հենց այդ պատասխանը եւ մեր նախկին առաջարկը կամ առաջարկները քննարկելու համար եւ հնարավորություն հենց հանդիպումում առաջընթաց գրանցելու։ Ձեր հարցին արդյոք Հայաստանի հարցը չէ, ձեր պնդման, որ մեր համար առաջնահերթություն են քարտեզները, ինչու այդպես, ես ուզում եմ եւս մեկ անգամ օգտագործել հնարավորությունը ներկայացնել մեր դիրքորոշման հիմնավորումները, հա։ Նայեք, Պրագայում դեռևս 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Հայաստան Հանրապետության վարչապետը եւ Ադրբեջանի նախագահը պայմանավորվել են, որ Ալմաթայի հռչակագրի հիման վրա ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Ալմաթայի հռչակագիրը ինչ էր բնույթով, այն ասում է, որ Խորհրդային Միության անդամ պետությունները փլուզման պահին իրենց միջև ադմինիստրատիվ սահմանը ճանաչում է որպես պետությունների միջև միջպետական սահման։ Սա շատ կարևոր է, ինչը նշանակում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև գոյություն ունեցել է սահման, այն միջպետական սահման, որպես այդպիսին Ալմաթայի հռչակագրով ճանաչվել է, եւ այժմ մենք խնդիր ունենք այդ քարտեզները օգտագործելով Խորհրդային Միության վերջին տարիներին պաշտոնական մարմինների կողմից հրապարակված քարտեզների միջոցով գնանք այդ սահմանը վերարտադրենք։ Սա է խնդիրը եւ մենք ուզում ենք սրա շուրջ համաձայնություն գանք։ Մենք համոզված ենք, որ սա լեգիտիմ ամբողջովին մոտեցում է, սա որևէ ձև չի խախտում որևէ միջազգային սկզբունք եւ ամբողջովին տեղավորում է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորմանը։ Նայեք, մենք շարունակում ենք քննարկել եւ կարծում եմ, որ վերջում ենք համաձայնություն են գալու սրա շուրջ, որովհետեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այլ քարտեզներ գոյություն չունեն։ Պատմական քարտեզներ, դրանք քարտեզներ չեն պրոֆեսիոնալ տեսանկյունից, հա, եւ կարող է հարց առաջանալ, եթե մենք օգտագործում ենք այլ քարտեզներ, միջև որ ժամանակա Հռոմի կայսրությունը դրա մեջ մտնում է, թե չի մտնում, դրա համար մենք չենք ուզում ընդհանրապես այդպիսի քննարկումների մեջ մտնել, մեզ համար անընդունելի են այդպիսի քննարկումները, մենք շարունակում ենք պնդել, որ պետք է օգտագործվի Խորհրդային Միության պաշտոնական մարմինների կողմից հրապարակված փաստաթղթերի, իրավական փաստաթղթերի հիման վրա սահմանի վերարտադրությունը։ Եվ վերջին պատասխանը Ադրբեջանի, դուք էլի հետընթացը պնդում եք, որ էլի կար, թե ինչ որ նայեք, որոշ հարցերում, որում նախքին հետընթաց եղել է, դա օրինակ պահպանվել է, որով նախ մենք միանշանակ սկզբունքային ենք։ Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դեսպան Ադրբեջանում բռնի տեղահանությունը սեպտեմբերի 19-ի հակահաբեկչական գործողություն է որակել, եւ բացի այդ Ռուսաստանի փոխարտգործնախարար Գալուզինը տատանումներ էր որակել Հայաստանի իշխանությունների վարկը, հապկից դուրս գալու թեմատիկայի շուրջ, պնդելով, որ
դա կարող է հանգեցնել ինքնության եւ ինքնուրույնության կորստի, ինչպես կգնահատեք այս հայտարարությունները։ Հայաստանը տատանումներ չի կատարում, Հայաստանը դիվերսիֆիկացում է իր անվտանգությունը եւ արտաքին քաղաքականությունը, դա ամբողջովին բաց են կատարում այսպիսի միջոցառումների, քաղաքական մեսիջների եւ գործողությունների միջոցով։ Հայաստան դիվերսիֆիկացիան ներառում է ոչ միայն արևմուտք, այլ նաեւ Հնդկաստանը եւ մի շարք այլ երկրներ, եւ Հայաստանը տեսնելով, որ մինչև 2020-21 թվականը, որ այն անվտանգային համակարգը, որի մաս է կազմում Հայաստանը, որը չի աշխատում, ընդհանրապես գործունյա չի, իր համար անվտանգության երաշխիքներ է փնտրում եւ շարունակել ենք այս ուղղությամբ աշխատանքները, եւ այստեղ ես որևէ խնդիր չեմ տեսնում, մենք հաստատակամ ենք այս մեր քաղաքականության ուղղությամբ եւ մենք իրագործել ենք բոլոր մեր նպատակները այս ուղղությամբ։ Իսկ քաղաքական գործողության մասին ինչ կասես։ Ես չեմ կարող մեկնաբանել նրա խոսքերը, բայց եթե խաղապահների երկրի ներկայացուցիչը, խաղապահներ, որոնք պետք է պաշտպանեին Արցախի հայերին մնալու Արցախում, նման ձևակերպումներ է տալիս, պետք է թողնել հանրության գնահատականին։ Կարծում եմ հայ հանրությունը լավագույնս է գնահատում այդպիսի հայտարարությունները։